Վաղարշապատ խոշորացված համայնքի 14, 13, կոտորակ 13 տեղամասում եմ վստահված անձ Համահայկական ճակատ կուսակցությունից։ Օրինակ, տեսեք, երիտասարդը հիմա դուրս է գալիս, եկավ, ոչ մի հաստ չկար, տունը կար, մյուս տունը, որտեղ մի ամիս առաջ է գրանցվել, նախկին տունը, որտեղ տարիներ շարունակ է ապրել։ Միտեղ տունը չկա, միտեղ հասցեն չկա, միտեղ գրանցումը չկա, ասում էր, ինչ ա, ես հիմա օդում կախված մարդ եմ, գնաց։ Քիչ առաջ, երևի մի կես ժամ առաջ, մի տիկին երկու հոգու բերեց, հասցրեց են դռան հետևը, ասաց, որ Արգիշտի, Արգիշտի, ուղղորդեց երկու հոգու, ամուսիններ էին։ Երբ որ մոտեցա, ասի, ինչի եք ուղղորդում, ինչի եք ասում Արգիշտի, ով եք դուք։ Վայ, ասաց, ինչ ա եղել, ես մանկավարժ եմ Վաղարշապատից, աս ներկայացեք, որ դպրոցից, ուղղակի ճողոպրեց, այս դուռը բացեց, ճողոպրեց, այդ ամուսիններին էլ վատ վիճակում դրեց, նրանք էլ ասեցին, տենց բան չի ասել, մենք քո վախեցողը չենք, ումից քեզանից վախենանք, բայց Դեմքը ֆիքսած չունենք։ Չհասցրեցի, որովհետև ճողոպրեց տիկինը։ Կարծում եմ, եթե այստեղ տեսախցիկներ լինեն, ես այնտեղ ժամով գրել եմ, տեսախցիկները արձանագրություն եմ կազմել։ Մարդիկ եկան ընտրողներ, ովքեր իրենց հասցեների վրա անհայտ ընտրողների հայտնաբերեցին, անդրշիրիմյան ընտրողների արձանագրեցին իրենց հասցեների վրա, և այդ մահացած մարդիկ ոչ թե իրենց տան բնակիչներ են, այլ հարևան տների բնակիչներ, որոնք վաղուց մահացել են, եկել հայտնվել են այդ մարդկանց հասցեներում։ Մարդիկ կային, որոնք եկան տեսնեն, որ օրինակ իր թոռը ծնվել մեծացել է Մոսկվայում, տղա չէ, որ ասենք զինվորական ծառայության համար բերել հաշվառել են, նույնիսկ դա չկար, աղջիկ էր, զարմացավ, ասում է, ասես ով կլինի իմ թոռան փոխարեն ընտրողը իմ հասցեից։ Քիչ առաջ մի երիտասարդ, իհարկե, հետևից եմ հասցրել ֆիքսել, ասում էր, բերել եմ այստեղ հանձնաժողովի անդամի, որ գա ընտրության։ Մի կերպ գտա, ով էր այդ հանձնաժողովի անդամը, որքան ուզեցի ճշտել ինքը, որ հանձնաժողովն է ներկայացնում, ասաց, դա ինչ կարևոր է, ասաց, իսկ ով է ձեզ ուղեկցող տղան, ասաց, որ ինձ ուղեկցող տղա չկա, ես իմ մեքենայով եմ եկել։ Դե տեսեք, սա իշխանության վարքագիծն է, խառնել, բերել, գնալ, այդ հենց այնպես չեն մտնում ընտրատեղամաս, չէ, գալիս տեսնում են իրենց ասած հարևան Պողոսը եկավ, տեղում է, թե տեղում չի, գնան, որ Պողոսին քաշ տան, բերեն այստեղ, ներկա բացակայ են անում։ Եվ ես կարծում եմ, որ այս գործընթացները մինչև օրվա ավարտ կարող են իրենց լուրջ ազդեցությունը ունենալ ընտրական գործընթացի վրա, որքան էլ հիմա ՆԳՆ-ն ասում է, այսքան դեպք ենք արձանագրել, դրանք լուրջ չեն կամ այս կամ այն, որ երրորդ լրատվամիջոցն է, որոնց ես ասում եմ, այս գործընթացները կարող են, այո, ազդեցություն ունենալ ընտրական գործընթացի վրա, որովհետև սա համապետական ընտրություն չէ, այս 70 հազար բնակչի ընտրացուցակները ճշտելը բավական երկար ժամանակ կար իրենց առաջ, անգամ որ տուն առ տուն մտնեին, մուտք առ մուտք մտնեին, հնարավոր էր այստեղ մաքուր շիտակ ցուցակներ բերել, ոչ թե մեկի մահացած հարևանը կամ մյուսի ընտանիքի վրա մեկը գա ասի, էս ով է իմ տան հասցեի վրա, մենք շատ լավ հասկանում ենք դրանք ովքեր են, իշխանությունն էլ լավ գիտի դրանք ովքեր են, ինչու են հայտնվել ընտրացուցակներում։